Կարծում եմ այստեղ մի քիչ կարծիք ստեղծվեց, որ ընդամենը 18000 հոգու մասին է խոսքը, պարոն Մելքումյան։ Անթադ թվեր եք ուզում, հնչեցնեմ թվեր։ Ովքեր որ ստանում են 25500-ից ցածր եւ այսօր ենք ընդունելուց հետո պետք է ստանան 25500 եւ բարձր։ Ծերության նպաստացողներ 5816 հոգի, կերակրողին կորցրածի նպաստացողներ 11974 հոգի, հաշմանդամության նպաստացողներ առաջին, երկրորդ, երրորդ խմբինը միասին 45756 հոգի եւ 18000 հոգին աշխատանքային կենսաթոշակ ստացողներն են։ Այսինքն գումարային 81546 հոգու մասին է խոսքը, ովքեր ստանում էին 25500-ից ցածր, հիմա ստանալու են 25500 եւ ավել։ Սրա մասին կարծում եմ որևիցե քննադատական մոտեցում չպետք է լինի։ Համաձայն եմ ձեզ հետ, սա բավարար չէ։ Սա մեկ քայլ է դեպի ծայրահեղ աղքատության վերացմանը եւ աղքատության վերացման ընդհանրապես։